paralelum e gnum, mai tartvațum, ducan hochereg, țuțanișnere, caion mitumune nevazman, evmenk, bolor ca în hargelice, bujacan așa tanknere, șarna cumeng, norțaner de pkerciuneng, eraz de pkere, bare hajoh dursengervum, arhasarak amentari mencuneng naiv sezonain. Gripiet ca fac cantineri, vor vorbi, fac arza capciunii zerverei și al Ivan Tucianhet. E iar că amentarii grăsment o caborber, vor un chefțan, vor nu te încărium, e din mine, e mahvan, e chel, băieți, ne capciunen ai Ivan Tucianhet, e poate cu zei vor ciharne, că mai că mi-usiet, am întat tență, o tațunț, e țanăș, mătnolor, zevaureng, pastații. Այն դեպքերի, որը բացարձակ կապված չի H1N1-ի հետ. Այս պահին մենք վիճակագրական տվյալներով տեսնում ենք, որ նվազում է, մասնավորապես հղիների շրջանում է նվազում, երեխաների շրջանում, բայց կանխարգելիչ գործողությունները շարունակվում են, և այդ կանխարգելիչ գործողությունների մասին հավելյալ մենք ևս կիրազեկենք, կարծում որ այսօր օրվա ընթացքում ևս կլինի համապատասխան լրատվական յուրաքանչյուր պահին վերակենդանացման բաժիններում լինում են ծանր հիվանդներ և պետք չի մեկը մյուսի հետ խառնել, մասնավորապես միտումը արհեստական շնչառական ապարատներին, այն պարբերաբար միացվում և անջատվում են, նվազել է, կտրուկ նվազել է ծանր դեպքերի թիվը, ինչպես նաև հիվանդանոցներում գտնվող երեխաների թիվը, բայց կանխարգելիչ գործողությունների անհրաժեշտությունը մենք տեսնում ենք և որի մասին հավելյալ այսօր կհայտարենք.